Պաշտպանական դպրոցի աշնանային հոսքի ընդունելությունն ավարտված է, արդյունքներն արդեն ամփոփվել են, սահմանված նվազագույն շեմը հաջողվել է հաղթարել 74 դիմորդի։ Քաղաքացիա իրավական ուղղվածության համար նվազագույն շեմը եղել է 139, իսկ քրեա իրավականի համար 119։ Դպրոցի տնօրեն Սիմոն Բաբայանը նշեց, այս տարի որոշակի նորամուծություններ են կատարվել, բացի այն, որ առանձնացվել են քրեա իրավական և քաղաքացիա իրավական ուղղվածության հոսքեր, նաև դիմորդների համար 3 անվճար տեղ է հատկացվել։ Երկու տեղ ուրեմն քաղաքիրավական եւ վարչիրավական ուղղվածության համար եւ մեկ տեղ քրեայիրավական ուղղվածության համար ասեմ, որ այդ տեղերը չեն ֆինանսավորում որևէ այլ կառույցի կողմից, այսինքն փաստաբանական դպրոցը որոշել է այդ տեղերը իր ֆինանսական միջոցի մասին իր ֆինանսական միջոցներով ֆինանսավորել։ Անվճար տեղերը նախատեսված են զոհված ազատամարտիկների երեխաների հաշմանդամություն ունեցող անձանց երկկողմանի ծնողազուրկների և սոցիալապես անապահովների համար։ Այս պահին մենք ունենք 3 դիմացանց 2 տեղի վրա և 1 դիմող կոնկրետ քրեայիրավական ուղղվածության համար։ Դիտորդ Գահանե Ասատրյանի խոսքով քննությունից առաջ հանձնաժողովի անդամները մասնակիցներին բացատրում են քննության ընթացակարգը, որից հետո նոր միայն սկսում։ Անցած տարվա համեմատ այս տարի կան փոփոխություններ ընթացակարգային, եթե անցած տարի անուն ազգաններով էին գրանցումները կատարում ու համակարգիչը ճանաչում էր, հայ յուզերին, այս տարի թվանշաններով է կոդավորված։ Արտարոց դեպքեր չեն նկատվել, այսինքն կարելի ասել ամեն ինչ իր բնական հունով է ընթանում։ Քննությունը սկսվելուց հետո կես ժամ անց դիմորդներն արդեն սկսում էին դուրս գալ քննասենյակներից, ոմանք ուրախ, իսկ ոմանք էլ հուսահատ։ Անին Աղդալյանն առաջին անգամ է քննությանը մասնակցում, մի քիչ հուզված է, բայց դա իրեն չի խանգարել քննությունը լավ հանձնել։ Կարող եմ ասել, որ նորմալ հանձնեցի, մթնոլորտը շատ բարդրացական էր և առկային բոլոր պայմանները, որպեսզի մեր ունակությունները կարողանանք լիովին դրսևորել և անաչառ ամեն ինչ կազմակերպած։ Շիրինյան Յուրին ստացել առավելագույն 150 միավորը։ Եթե լավ պատրաստված լինեք, իրականում ամեն ինչ նորմալ է։ Հանձնաժողովի անդամներն էլ են շատ լավ աշխատում։ Մասնակիցներից Արաբյան Մինասի կարծիքով կան հարցեր, որոնք տարակարծության տեղիք էին տալիս։ Եթե յուրաքանչյուր հարցը մի հատ վերլուծելով գնանք, մոտ 30-40 հարց կա, որոնք սխալ են, պատասխաններ տրված։ Անձամբ իմ տարբերակում չկային ընդհանրապես տարակարծություններ, բացարձակ համընկնում էր հարցերը պատասխաններին, ամբողջովին, բոլոր 150 հարցը, չկային անծանոթ հարցեր, չկային ձևափոխված հարցեր, խեղաթյուրված հարցեր։ Հիշեցնենք, որ քննության արդյունքներից դժգոհ դիմորդները կարող են բողոքարկել դրանք արդյունքները հրապարակելուց հետո 5 օրվա ընթացքում։